Սրանք կադրեր են 1999-ի հոկտեմբերի 27-ի դեպքերից հետո նույն նորվա իրիկուն ազգային ժողովի նախագահի աշխատասենյակում արված նկարահանումից։ Լրագրողը քիչ առաջ է դուրս եկել նիստերի դալիճից, որտեղ զրուցել է Նաիրի Հունանյանի հետ։ Կարեն Դեմիրճյանի աշխատասենյակում շատ են զինված մարդիկ, կան նաև պատգամավորներ, այստեղ է զինվորական դատախազ Գագիկ Ջահանգիրյանը, հետո գալիս է նաև լրագրողներին առաջնորդել էր Նաիրի Հունանյանի մոտ։ Զոհեր կան, գիտեք, ես խնդրում եմ հանգարց շտապողական չանեք, իրանք… Մի խոսքով պայմանը տենց է, նախագահը… Հինգ եմ, վեց են չեմ կարացել։ Քիչ առաջ կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ Նաիրի Հունանյանի գլխավորությամբ 4 հոգի մտել էր ազգային ժողովի նիստերի դահլիճ և սպանել խորհրդարանի ղեկավարին, վարչապետին և ևս 6 հոգու։ Տրանսֆերներ են, այդպես են ասում։ Սպանդից որոշ ժամանակ հետո Նաիրի Հունանյանն արդեն խոսում էր ազգային համաձայնության կառավարություն կազմելու մասին, սպանվածներով լի դահլիճ հրավիրված լրագրող Ռուզան Խաչատրյանին նա զենքը ձեռքին ասում է. «Թող նախագահը գա, որոշենք այս ժողովրդի ճակատագիրը»։ Գալիս է այստեղ, միասնաբար ոչ մեկ իր անձին վտանգ չի սպառնում, միասնաբար բոլորի հետ միասին որոշենք մեր երկրի ապագան։ Նախագահը գալիս է, հենց նրա հետ տեղի ունեցած բանակցություններից հետո է Նաիրի Հունանյանը որոշում հանձնվել, երաշխիքն այն է, որ խմբի անդամներից ոչ մեկը մահապատժի չի ենթարկվի։ Այս դեպքերի իրիկվանից նախագահ Ռոբերտ Քոչարյանի համար սկսվում են դժվար օրեր։ Նույն օրը զինվորականները Քոչարյանից պահանջում են ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանի և ներքին գործերի նախարար Սուրեն Աբրահամյանի հրաժարականները։ Ես ասում էի, որ չի կարելի նման պահերին պահանջել ուժային նախարարների հրաժարականը, քանի որ իշխանությունը առանցեն էլ թուլացվածը գրեթե չկա։ Հրաժարական պահանջողները, սակայն ըստ Ռոբերտ Քոչարյանի, արդեն ունեին ցուցակ, որտեղ նշված էր, թե զինվորականներից որ մեկն ինչ պաշտոն պետք է զբաղեցնի։ Այդ ցուցակը ինձ փոխանցեց Անդրանիկ Քոչարյանը, որը ընդհանրապես կապ չունի բանակի հետ։ Նշանակումների վերաբերյալ առաջարկեց ինձ Անդրանիկ Քոչարյանը, որը ինքը կար այդ ցուցակում որպես փոխվարչապետի, այսպես ասենք, այո։ Այդ ցուցակում վարչապետի պաշտոնում առաջարկում էր Վահան Շիրխանյանը։ 27-ի դեպքերից անմիջապես հետո Ռոբերտ Քոչարյանը վարչապետի պաշտոնում էր նշանակել սպանված վարչապետ Վազգեն Սարգսյանի եղբորը, Արամ Սարգսյանին, սակայն դա կրքերը չէր հանգստացրել բանակում և իշխող հանրապետականի ներսում նախագահի աշխատակազմի ղեկավար դարձած Սերժ Սարգսյանի շուրջ։ Անապաղ զբաղեցրած պաշտոնից ազատել նախագահի աշխատակազմի ղեկավար, անվտանգության խորհրդի քարտուղար պարոն Սերժ Սարգսյանին։ 2000 թվականի մայիսի 12-ին Ռոբերտ Քոչարյանը պաշտոնանկի անում վարչապետ Արամ Սարգսյանին։ Այդ օրից հոկտեմբերի 27-ը դադարում է լինել իշխանության մեջ գզվրտոցների թեմա։